Thank you very much. I'm delighted to be in Yerevan. Շնորհակալություն, ես շատ ուրախ եմ, որ Երևանում եմ։ And to make a visit to Armenia, one of my first foreign trips in my new job as Deputy Secretary of State. Եվ պետքարտուղարի առաջին տեղակալի պաշտոնում իմ օտարերկրյա առաջին այցերից մեկն է Հայաստան կատարած այս այցը։ That reflects the high priority that the President, Secretary Clinton, and the entire U.S. government Սա ցույց է տալիս այն մեծ կարևորությունը, որ պետքարտուղարը, նախագահ Օբաման եւ Միացյալ Նահանգների ողջ կառավարությունը տալիս է attaches to relations with Armenia and to deepening those ties in the months and years ahead. Հայաստանի հետ իր հարաբերություններին եւ առաջիկա տարիներին այդ հարաբերությունների խորացմանը։ We have a shared interest in strengthening peace and security in the region. Մենք ունենք ընդհանուր նպատակներ տարածաշրջանում խաղաղությունը եւ անվտանգությունը ամրապնդելու ուղղությամբ And in promoting trade between our two countries so that both Americans and Armenians can prosper in the new century unfolding before us. Եվ մեր երկու երկրների միջև առևտրային հարաբերությունների ամրապնդման հարցում, որպեսզի նոր դարաշրջանում մեր երկու երկրների տնտեսությունները կարողանան ծաղկում ապրել։ Yesterday I had excellent and productive discussions with President Sargsyan and Foreign Minister Nalbandian. Երեկ ես արդյունավետ եւ հետաքրքիր քննարկումներ ունեցա նախագահ Սարգսյանի արտգործնախարար Նալբանդյանի հետ։ And I was also pleased to meet today with dedicated Armenian leaders in civil society. Եվ այսօր ես նաև պատիվ ունեցա հանդիպում ունենալ Հայաստանի քաղաքացիական հասարակության գործի նվիրյալ առաջնորդների հետ։ We talked about how we can strengthen our economic partnership. Մենք խոսեցինք թե ինչպես կարող ենք ամրապնդել մեր տնտեսական գործընկերությունը, strengthen peace and security, ամրապնդել անվտանգությունը եւ կայունությունը, and strengthen an open and inclusive political process. Եվ ամրապնդել բաց եւ համակողմանի քաղաքական գործընթացները։ Let me say a few words about each of those important themes. Եվ այս առանձին կարևոր ոլորտների վերաբերյալ թույլ տվեք մեկ-երկու բառով մանրամասնեմ։ We cooperate closely with Armenia on regional security issues. Տարածաշրջանային անվտանգության հարցերում մենք սերտորեն համագործակցում ենք Հայաստանի հետ։ The United States is grateful for Armenia's contribution to the International Security Assistance Force in Afghanistan. Միացյալ Նահանգները բարձր է գնահատում Հայաստանի ներկայությունը, մասնակցությունը միջազգային անվտանգության ուժերի կազմում Աֆղանստանում։ We deeply appreciate Armenia's recent increase in the number of troops it is deploying. Մենք բարձր ենք գնահատում այն, որ վերջերս Հայաստանի կողմից այդ առաքելությունում ներգրաված զինծառայողների թիվը ավելացվեց։ We also welcome Armenia's deployment of peacekeeping forces in Kosovo. Մենք նաև ողջունում ենք խաղաղապահ ուժերի ներկայությունը հայկական ուժերի Կոսովոյում։ Second, I reaffirm the strong commitment of the United States as co-chair of the Minsk group. Երկրորդ ես ուզում եմ վերահաստատել Միացյալ Նահանգների հանձնառությունը որպես Մինսկի խմբի համանախագահ to help the sides achieve a lasting peaceful settlement of the conflict in Nagorno-Karabakh. Օգնել կողմերին հասնել տևական խաղաղ լուծման Լեռնային Ղարաբաղի հարցում։ Third, we appreciate Armenia's commitment to normalization of relations with Turkey. Երրորդ մենք բարձր ենք գնահատում Հայաստանի հանձնառությունը Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորելու ուղղությամբ։ We support the Turkey-Armenia protocols and hope that they will be ratified, creating a better future for both countries. Եվ մենք պաշտպանում ենք հայ-թուրքական արձանագրությունները եւ հույս ունենք, որ այդ արձանագրությունները երկու երկրների կողմից կվավերացվեն։ Fourth, the United States supports economic and market reforms in Armenia. Չորրորդ Միացյալ Նահանգները օժանդակում է Հայաստանում տնտեսական եւ շուկայական բարեփոխումներին։ We seek to contribute to Armenia's long-term economic development through both ongoing bilateral discussions like the U.S.-Armenia Task Force and our assistance programs. Մենք ցկտում ենք օգնել Հայաստանի տնտեսական առաջընթացին, թե մեր երկխոսության միջոցով հայ-ամերիկյան տնտեսական հարցերով համագործակցության միջկառավարական աշխատանքային խմբի շրջանակում, թե մեր աջակցության ծրագրերի միջոցով։ Fifth, it is a fact that corruption hinders economic development and undermines the rule of law. Հինգերորդ կոռուպցիան խոչընդոտում է տնտեսական զարգացմանը եւ թույլ չի տալիս զարգացում ապահովել.
We remain committed to working with Armenia to advance reform. Եվ մենք շարունակում ենք հավատարիմ մնալ Հայաստանի հետ այս ոլորտում աշխատելու, բարեփոխումները առաջ տանելու հարցում։ In particular, we encourage Armenia to improve its business environment, which would help increase trade and investment between us. Մասնավորապես մենք քաջալերում ենք Հայաստանին բարելավել գործարար միջավայրը, որը կհանգեցնի մեր միջև առևտրի եւ ներդրումների ծավալների մեծացմանը։ And finally, since 2012 is an election year, Եվ ի վերջո, քանի որ 2012 թվականը Հայաստանի համար ընտրական տարի է, we discussed the importance of establishing an electoral environment conducive to free and fair elections. Մենք քննարկեցինք այնպիսի միջավայրի ձևավորումը, որը ազատ արդարացի ընտրությունների անցկացման համար նպաստավոր կլինի։ This means not only what happens on election day, Սա չի վերաբերում միայն այն ամենին, ինչ տեղի է ունենալու քվեարկության օրը, but what happens in the wider democratic process. Բայց վերաբերում է նրան, թե ինչ է տեղի ունենում ժողովրդավարական գործընթացների լայն համատեքստում, Including encouraging a vibrant, diverse media, այդ թվում խրախուսել կենսունակ եւ բազմազան բազմակարծությունը լրատվամիջոցներում, so that citizens can make well-informed, independent choices. Որպեսզի քաղաքացիները կարողանան իրազեկ եւ ինքնուրույն որոշումներ կայացնել, ընտրություն կատարել։ The relationship between Armenia and America matters enormously to both of us. Միացյալ Նահանգների եւ Հայաստանի միջև հարաբերությունները կարեւոր են մեր երկու պետությունների համար And for the wider region. Եվ ընդհանուր տարածաշրջանի համար։ And I look forward very much to doing all that I can in my new position to strengthen the partnership, not only between our governments, but between our two societies even further in the years ahead. Եվ իմ այս պաշտոնում ես կձգտեմ ամեն ինչ անել, ոչ միայն մեր երկու երկրների կառավարությունների միջև հարաբերությունները ամրապնդելու, այլ նաև մեր հասարակությունների միջև կապերը ամրապնդելու ուղղությամբ։ Շնորհակալություն։ I'd be glad to respond to your questions. Սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։ Շատ շնորհակալություն, պարոն Բերնս, հարցը վերաբերում է Ղարաբաղյան կարգավորմանը, դուք հայտարարել եք Բաքվում, որ Ղարաբաղյան խնդիրը Միացյալ Նահանգների համար անհետաձգելի է, ստատուս քվոն չի կարող երկար պահպանվել եւ պետք է ուժեղացնել, նորացնել գործընթացը։ Արդյոք սա նշանակում է, որ Միացյալ Նահանգները պատրաստվում է բեկում մտցնել գործընթացում, մանավանդ որ վերջին շրջանում Ռուսաստանի առաջնորդությամբ, այսպես Մինսկի խմբի շրջանակում Ռուսաստանի առաջնորդությամբ բանակցությունները մինչև այս պահը արդյունքի չեն հանգեցրել։ Եվ արդյոք այս կոնտեքստում կարելի է դիտարկել պետքարտուղարության մի քանի պաշտոնյաների վերջին շրջանում այցելը Հայաստան, ինչեւ որ սպառազինությունների հարցով պետքարտուղարի օգնականներն նաև այստեղ։ Well, thank you for the question. Շնորհակալություն հարցի համար։ What it means is very straightforward. Այն ինչ է դա նշանակում շատ հստակ է։ The United States remains strongly committed to playing an active role as one of the co-chairs of the Minsk group. Միացյալ Նահանգները շարունակում է հավատարիմ մնալ Մինսկի խմբի կազմում ակտիվ որպես համանախագահ երկիր իր ակտիվ դերակատարում ունենալուն։ We work very effectively with our partners in Russia and France. Մենք արդյունավետ կերպով աշխատում ենք մեր գործընկերների Ֆրանսիայի եւ Ռուսաստանի հետ։ Second, it's obvious to all of us that there's no military solution to this conflict. Երկրորդ, մեզ բոլորիս համար ակնհայտ է, որ այս խնդրին ռազմական լուծման տարբերակ չկա։ And it's also obvious, it seems to me, that the status quo is not sustainable. Եվ ես կարծում եմ նաև ակնհայտ է այն, որ ստատուս քվոյի իրավիճակը չի կարող պահպանվել այլևս։ Therefore, it's important to approach this challenge with a sense of urgency. Ուստի անհրաժեշտ է այս խնդրին մոտենալ հրատապության զգացումով։ It's important, as the leaders of the Minsk group countries made clear in the statement they issued in Deauville, to prepare populations for peace, not war. Եվ Դովիլում Մինսկի խմբի մասնակից երկրների նախագահների հայտարարությամբ հստակ նշվեց, որ երկրի ղեկավարները պետք է իրեն ժողովուրդներին պատրաստեն խաղաղության եւ ոչ թե պատերազմի։ And I would simply re-emphasize the commitment of the United States to doing everything that we can to help bring about a lasting peaceful settlement. Եվ ես միայն կվերահաստատեմ Միացյալ Նահանգների պատրաստակամությունը անել ամեն ինչ, որպեսզի տևական խաղաղ լուծում լինի այս խնդրին։ Երկիր մեծը Գրանե Ավետիսյան։ I'll ask the question in English. The US was one of the strong supporters of the Turkish-Armenian
protocol signed approximately on these days 2 years ago, and you confirmed that this support, and even after Turkey's policy of delaying the final approval of these accords, as the Armenian president said in his statement made on April 22, 2010, he had even discussed the issue with the U.S. President Barack Obama. He said, Sargsyan said, our colleagues urged me to continue the process. What will be the U.S. response to Armenia when Armenia decides to withdraw its signature from these accords? What I would say is the following. The United States strongly supported and welcomed the conclusion of the Turkey-Armenia protocols. Ես կասեմ հետևյալը, Միացյալ Նահանգները պաշտպանել է եւ օժանդակել է հայ-թուրքական արձանագրություններին. We believe it's deeply in the interests of both countries and both peoples to move as quickly as possible to ratification. Եվ մենք կարծում ենք, որ դա երկու երկրների, երկու ժողովուրդների շահերից է բխում արագ առաջընթաց ունենալ այդ ասպարեզում եւ վավերացնել արձանագրությունները. We continue to encourage our partners in Turkey to move in that direction. Մենք կրկին շարունակում ենք քաջալերել Թուրքիայի մեր գործընկերներին այդ ուղղությամբ առաջ շարժվելու հարցում. And as I said before, we continue to believe that the ratification, implementation of the protocols are deeply in the self-interest of both peoples and both countries. Եվ նորից ուզում եմ կրկնել, որ մեր կարծիքով արձանագրությունների վավերացումը, դրանց իրականացումը բխում է երկու ժողովուրդների, երկու երկրների շահերից. And the sooner that can happen, the better. Ինչքան շուտ դա լինի, այնքան լավ. Առաջինը եմ Էմագրացիելը. Շնորհակալություն. Պարոն Բերձ, 2012 թվականի եւ 2013 թվականին Հայաստանում հերթական ընտրություններ են սպասվում։ 2008 թվականին Հայաստանը ճգնաժամ է հաղթարել։ Ճգնաժամի մեջ է եղել հայաստանյան ներքաղաքական իրավիճակը։ Ես կուզենայի ձեր հիմնական ուղերձը լսել Հայաստանում ժողովրդավարության վիճակի վերաբերյալ եւ ապագային ուղղված ինչ ուղերձ կհղեք Հայաստանի հասարակությանը։ Շնորհակալություն։ Well, as I emphasized in my opening comments, the United States strongly supports the development of democratic institutions in Armenia. Ինչպես ես իմ ներածական խոսքում նշեցի, Միացյալ Նահանգները պաշտպանում է, աջակցում է ժողովրդավարական հաստատությունների կայացմանը Հայաստանում. It's not a favor to the United States, it's deeply in the interests of the people of this country. Դա Միացյալ Նահանգներին լավություն անել չէ, դա այս երկրի ժողովրդի շահերից է բխում. We believe it's extremely important as Armenians look ahead to the elections over the next couple of years. Եվ կարծում ենք, որ չափազանց կարևոր է, որ առաջիկա տարիներին, երբ երկրում արդեն ընտրություններ են սպասվում, to create a competitive political space. Ստեղծվի մրցակցային քաղաքական միջավայր. And that requires an independent media. Եվ դրա համար անհրաժեշտ է անկախ լրատվամիջոցներ. So that people can make well-informed, independent choices. Որպեսզի մարդիկ կարողանան իրազեկ եւ անկախ ընտրություն կատարել. We also believe it's extremely important to continue the hard work of building democratic institutions. Մենք կարծում ենք նաեւ, որ պետք է շարունակվի ժողովրդավարական հաստատությունների կայացմանը ուղղված տքնաջան աշխատանքը. Not only an independent media, but an independent judiciary. Եվ ոչ միայն անկախ լրատվամիջոցներ, այլ նաև անկախ դատական համակարգ. Because it's one thing to talk about fighting corruption. Որովհետև մի բան է, երբ խոսում ենք կոռուպցիայի դեմ պայքարի մասին. But fighting it successfully in any society around the world requires an independent judiciary and an independent media to hold people accountable. Սակայն ցանկացած երկրում այդ պայքարը հաջողությամբ պսակելու համար անհրաժեշտ է, որպեսզի լինի անկախ դատական համակարգ, անկախ լրատվամիջոցներ, որոնք կապահովեն հաշվետվողականությունը. None of those steps are easy. Այդ քայլերից եւ ոչ մեկը դյուրին չէ. None of them happen overnight. Դրանցից ոչ մեկը մեկ օրում չի լինի. But it's extremely important to be honest about their importance. Բայց պետք է անկեղծ լինենք, նշենք այդ հարցերի կարևորությունը. And to continue to push ahead on reforms. Եվ շարունակենք առաջ մղել բարեփոխումները. Because that's what's going to produce the kind of society that Armenians deserve. Որովհետև միայն դրա արդյունքում է, որ կձևավորվի այնպիսի հասարակարգ, որին արժանի է Հայաստանի ժողովուրդը. Thanks.
Sorry it was so short. Thank you. Thank you. See you again. Sorry. Thank you. Nice to meet you. Thanks again. Bye-bye. Bye-bye.